Ուրեմն ուսումնասիրելով մի քանի ադրբոց, թե պետական և թե վճարովի, ինձ շատ դուր եկավ այս դպրոցի կրթահամալիրի սկզբունքները։ Դրանցից կարևոր այն է, որ աշակերտը պետք է սիրի սովորելը, որպեսզի միայն պարտականություն չկատարի, այլ հաճելի լինի գիտելիքի ձեռքբերումը։ Նաև ինձ շատ է դուր գալիս, որ աշակերտը որպես հասարակական էակ սիրի իր շրջապատը, իր դպրոցը, իր փողոցը, իր քաղաքը, իր երկիրը և մասնակից լինի դրանց կերտման մեծ ու փոքր աշխատանքներին։ Ինձ դուր է գալիս դպրոցի նախ մաքրությունը, ինձ դուր է գալիս ուսուցիչների լավ պատրաստված լինելը, դպրոցի կազմակերպվածությունը, վերաբերմունքը սպորտին, համարային հանգստի աշակերտների կազմակերպումը, ճամբարը, որում նրանք անցկացնում են ամառը։ Մի խոսքով կարծում եմ, որ այս կրթահամալիրը ամբողջապես արդեն այսպես ժամանակակից ոճի գործելակերպ ունի և ժամանակի հետ համընթաց է քայլում։ Շատ ուրախ եմ, որ որդիները սովորում են հենց Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում։ Շատ ուրախ եմ, որ իմ զավակը սովորում է այս կրթահամալիրում, այն փաստի համար, որ այստեղ թե արդիական մոտեցումը նկարտության, թե դասական մոտեցումը համաձուլված են և հաջող կերպով, և գիտելիքը ամբողջովին տրվում է երեխային։ Շատ հավանում եմ այն փաստը, որ այս կրթահամալիրում մեծ, բավականին մեծ ուշադրություն են դարձնում ժողովրդականին, ազգագրականին, դա միմիայն գովելի է։ Եվ իհարկե ամենակարևոր փաստը, որ իմ երեխան, իմ տղան և իմ դուստրը նույնպես զվարթ գնում են դպրոց, զվարթ վերադառնում են տուն։ Շնորհակալություն։